Երեք գիշերվանից ինչպես ասել եմ, ուխտագնացություն եղել մեզ համար։ Ինչ եք կարծում, ինչու իր այցի մասին տեղեկություն չկա, որովհետև իր վարչապետ ընտրվելուց հետո Սասներության առաջին այց, առաջին տոնն է, առաջին օրն է, Շուրիկ ջան, ին վար ներքևը ասել եմ արդեն, երկու պատճառ կա, մեկը որ նա այլևս որևէ ձևով կապ չունի մեր երկրի հետ, որևէ կերպ, մեր խորհրդանիշների հետ, սիմվոլների հետ, արդեն ինքը հռչակել է իրական և պատմական Հայաստանը, աբսուրդը, սա երևի պատմական Հայաստանի մասը, իրական Հայաստանի հետ կապ չունի իր մտքի մեջ, այդ չակերտավոր ասես, ոչ թե իմ ասես։ Եվ երկրորդը միգուցե դրսից թելադրել են, որ չես գնալու։ Դրսից Թուրքիայից են կոմ, երկիր կա։ Որ նախապես բեմ էր տեղադրված անդյոն, որ ենթադրվում էր, որ այդ ամենայնի եղել է մտադրություն գալու։ Ռիփսիմի ջան, հիմա այս գեղեցիկ օրը, շնորհավորանքի օրը, մեր հաղթանակի ու պետականության օրը, դուք ինձ ակնկալում եք, որ ես այդ աստիճանի բաներ խոսեմ։ Շատ եմ խնդրում, եկեք ուրիշ կերպ մոտենանք, հաստա արձանագրենք, որ չկա, այստեղ չի, ասնենք առաջ։ Հանրային հեռուստաընկերություն է այստեղ աշխատանքներ իրականացնում, քիչ անց ըստ երևույթին եթեր կտան նաև ձեր հանրահավաքը։ Մեր հանրահավաքը, մենք հանրահավաք չունենք։ Դե այդ միջոցառումը։ Ուխտագնացությունը մեր հերոսներին, որ վայրում մենք կանգնած ենք, պետք է երկյուղով կանգնած լինենք, որովհետև չգիտենք, որ մեր քաջերի ու նահատակների, մեր նախնիների մարմիններն ու արյունն են միգուցե այստեղ, որտեղ մեր ոտքերն են։ Մեղադրանքներ են հնչեցնում, որ նպատակ կար այստեղ սադրանքներ հրահրել, դրա համար են իրենք այդ սցենարից խուսափելու համար չեն եկել, ինչպես կարծագանք եք։ Ինչ ասեմ, ինչ ասեմ, ասենք, մենք երբևէ որևէ մեկին սադրել ենք հիշողության։ Մենք եկել ենք ուխտագնացության, ես դեռ 16-17 տարեկան եմ եղել, որ մարդիկ չգիտեին անգամ սարդարապատն ինչ է, անձնապես իմ ընկերների հետ, առաջին անգամ եռագույն դրոշ ենք այստեղ բարձրացրել, մեզ համար սրբավայր է սարդարապատը, ինձ համար ամենամեծ ներշնչումի տեղն է եղել կյանքում, ես ինչ պիտի մտնեմ այդ ճղճին խոսակցությունների մեջ, իսկապես, դուք էլ մի մտեք։ Մարդու կյանքում բանը փոխվում որևէ ժամանակ, ինչ է փոխվել, ես ուխտագնացությունը ուխտագնացության ենք եկել։ Շարժման աջակիցներից օրինակ Ավետի Քչալաբյան հայտարարում էր, որ այստեղ իրեն հանդիպելու նպատակ կա, իր հեռացման հարցը Նիկոլ Փաշինյանի քննարկել է։ Կարելի է ես որևէ մեկի, իմ ընկերը լինի, եղբայրը լինի, հարազատը լինի, շարժման մասնակիցն իմ, մեկնաբանություն ես չանեմ։ Բայց դուք մտադրություն ունեք այստեղ հանդիպել։ Եթե գա, ակնկալիք կար իր հետ հանդիպելու։ Ակնկալիք հանդիպելու, ենթադրվում էր, որ կգա, թե հարցնեի, որ ինչ է եկել այստեղ, ինչ կապ ունի։ Սրբազան, այս որպես քաղաքացի հարցնեի։ Սրբազան, այս վայրը իր խորհրդով հիմա այսօր շարժման հավելյալ խորհուրդ։ Նայք, Մարիանը ջան, երեք օր ես դրա մասին եմ խոսում, այս վայրը իր ամբողջ էությամբ, ովանդակությամբ, իր պատմությամբ, իր ճշմարտությամբ, խոսում է մեր ազգի ինքնագնահատականի և ինքնաճանաչողության մասին, այն ժամանակ, որ մենք հասնում ենք այդ ինքնաճանաչողությանը, կատարյալ խորքերին, մենք սխրանքների ամենաբարձր աստիճանն են գործում։ Մեզ համար մեր նկարագրին անհարիր է այն վիճակը, որում մենք ապրում ենք։ Ես չեմ մեծացնում, բայց դա այդպես է, այս վայրը հաստացի վկայում է դրա մասին։ Ոչ ստեղծում ենք, ոչ հնարում ենք, քիչ առաջ ասում էի,
որ կանգնած են մի տեղում, որ չգիտենք նույնիսկ մեր հերոսն ահատակների Արյունն ու Մարմինն է այստեղ, մեր ոտքերը նրանց վրա են։ Սկան մեկ մարդը երկյուղելով գա այս վայրը, ինքն իրեն ճանաչելու համար գա, ոչ թե պարզապես այցելություն կատարելու։ Այսօր գնահատականը դեռ 1958 թվականին եմ տվել, որ Սարդարապատ այն տեղն է, որ հրաշք է մեզ համար։ Մեր ամրակուրը, ամրոցները փլել են մեծ զենքերով ու զորքերով, բայց ընդամենը 3 տարվա մեջ ցեղասպանություն տեսա ժողովուրդը, ահռելին մեծ կորուստներով, փախուստներով, բռնած, ճնշված, տարանված, տեղահանված, ցեղասպանված, հիվանդություններով, ամեն կորսված, հարազատներ ու ընտանիքներ քայքայված, այդ ժողովուրդը ոտք է լավ պաշտպանելու։ Այդ նույն ժողովուրդն է, ոչ մի բան չի փոխվել, մեր միտքն է փոխվել հանդեպ մեզ, ինքներս մեզ է, դրա համար էի ասում անցյալ օրը հրապարակում, որ մենք կարիք ունենք ինքներս մեր մասին երկխոսության, մենք մեր մասին չենք խոսում իրար հետ, բացականչում ենք, աղաղակում ենք, մակերեսային ինչ-որ բաներ ենք տեսնում, ասում ու անցնում վրայից, բայց խորքային պատկերացում ու հասկացությունը պետք է ունենան մեր էության։ Եվ այսօր ինչ է տեղի ունենում մեր կյանքում, արդեն բազմաթիվ անգամներ ասել եմ, ոչ միայն մեր երկրի, մեր պետության ֆիզիկական գոյության ու վտանգների առջև ենք կանգնած, կամ արդեն իսկ մեջն ենք աղետի մեջ, այլև այն ամենասարսափելին, մեր բովանդակության փոփոխության առջև ենք, զրկված լինելու, ինքնաքննություն անելու, խորքերը ճանաչել, սա ամենավատն է։ Սրբազան, եթե վարչապետը հրաժարական տա, դուք դառնաք կառավարության ղեկավար, եւ դուք նշում եք, որ հավակություններ չունեք հետագայում նաեւ առաջադրվելու եւ միջտական վարչապետ դառնալու, ինչ է կարծում ադրբեջանական կողմը, որպես ձեզ կխառով բանակցող, բանակցի խաղության պայմանագրի համանախապես եւ այլ։ Դե եթե լրագրողի հետ բանակցել ինձ հետ է գնում, չէ, հաշկանալու որ ժամանակավոր կառավարության ղեկավար եք եւ հետագայում չեք դառնալու վարչապետ։ Այն տղաս, բոլոր կառավարություններն են ժամանակավոր, են հավիտենական կառավարություն։ Այդ մի փոքր ավելի փոքր կառավարության ժամանակավոր։ Այդ արդեն դիմում պետք է անեք իրենց, ես ինչ իմանամ, ախեր շատ եմ խնդրում ձեզ այն հարցերին, որ ես կարող եմ պատասխանել, այդ հարցերը տվեք։ Չէ, դուք դրանք չեք տեսնում, որ կարող եք բանակցության կբանակցում եք փակուղի մտնել, որովհետեւ համահանդիսանում եք ժամանակավոր վարչապետ եւ ըստ էության չեք հավակնում դառնալ մշտական, հա։ Մենք հստակ հայտարարել ենք ասելով, որ այս ամբողջ գործընթացները պետք է դադար առնեն պայմանավորված ներքին կյանքով։ Հիմա դա կստացվի, չի ստացվի, ով գիտի, մենք ոչ տեղեկություն ունենք, ոչ որևէ փաստաթղթի ենք տիրապետում, ոչ բանավոր խոսակցությունները գիտենք ինչ է, ես եւ դու ենթադրությունների դաշտում ենք ապրում, ուրիշ բան չենք անում, ասա այսպես կլինի, նա այնպես, բայց չգիտենք իրականությունը ինչ է։ Նաև նշում եք, դուք ձեր տեսլական եք ներկայացրել արտաքին դիվանագետներին, հա, հայտարարություն տալու ձեր հրամանով, հա, այսպես ասած, տեսլականը ներկայացրեցին ամեն դեպքում, եթե դուք ժամանակավոր կառավարություն եք լինելու, ապա այդ երկար, այդ արտաքին հարաբերությունների մասով այդ տեսլականը ինչի մասին է, եթե ընդամենը 6 ամիս եք կառավարում։ Ես չգիտեմ, 6 ամիս է, թե 1 տարի է։ Երկրորդ, եթե մեր կյանքը հիմնված պետք է լինի հատվածների վրա, դա սխալ է։ Այդ ժամանակահատվածը, բավականին մեծ ժամանակահատվածը նախ դադար առնելու, այսպես ասած, պաուզա ունենալու, հասկանալու ինչ է իրադ, ինչ են անցնում դառնում, ինչ իրադրության մեջ են, լայն իմաստով, ինչ ժառանգություն է թողնվել թղթի վրա, պայմանավորվածությունների ինչ փաթեթ կա, ինչ կա, որ մենք արդեն իսկ հանձնել ենք ու տեղյակ չենք, այնպես ինչպես քայլ առ քայլ, ժամանակ առ ժամանակ տեղի ունենում, սա շատ դժվար հարց է,
Եվ մեր հավակնությունները կյանքում հենց դրա մասին են, մեր ձախողումներն են դրա մասին, որ կիսատ-պռատ տեղեկություններով մարդիկ որոշումներ ու լուծումներ են կայացնում։ Չի լինում այդպես։ Հիմա չի ստացվում, որ դուք կիսատ-պռատ տեղեկություններ տեսլական եք ներկայացնում։ Ոչ, մենք կիսատ-պռատ տեղեկություն չունենք, մենք ունենք արձանագրված փաստ, դա հակաօրինական սահմանազատում, սահմանագծումն է, լրիվ հակառակ մեր սահմանադրությանը։ Երկրորդ, կիսատ-պռատ չի մեր ասածները, որովհետև մենք խոսում ենք ստի մասին շարունակական։ Մեր կյանքը անընդհատ այսպես ստի թելադրանքով, դա պիտի կտրվի մի դեպ, չի կարող լինել։ Ես հանրությանը որևէ ձևով, որևէ, ինչ ասեմ, բացառիկ տեսիլք չեմ փոխանցել, որ սա այսպես է լինելու։ Մտադրությունները, ծրագիրը, գաղափարն է փոխանցված, բայց մարդ կարող է հաստատ խոսել մի բանի մասին, երբ որ ամբողջական պատկեր ունի իր ձեռքի մեջ։ Այսօր Հայաստանը ոչ ոք չունի, մենք ապրում ենք այդպես, ուղղակի մի օր էս պատին խփվելով, մի օր էն պատին խփվելով, ոչ նպատակ կա, ոչ օրակարգ կա, աննը դրել են, խաղաղություն ենք ուզում, մի անգամ էլ ասում են լավ երկիր ենք ուզում, դա ինչ ասելու բանը, ո՞նց ես ուզում խաղաղության ազնել, ինչ կերպերով, ինչ ձևերով, ասեցի արդեն։ Մինչ իշխանական քաղաքշամեկինան քննադատում էր ձեզ և հանրահավաքի մասնակիցներին աղետի ֆոնին հանրահավաք անելու համար, երեք կադրեր հրապարակվեցին, որ նույն օրը Աննա Հակոբյանի գլխավորությամբ հպարտաները խնջուկի են մասնակցել և ըստ երևույթին այդ խնջուկի վայրում են քննադատել ձեզ։ Եթե դա ճշտված տեղեկություն է և ոչ սարկված, հանձնում եմ հանրության դատին, ուրիշ բան չեմ ասում։ Ես չեմ կարող ասել դա ճշտված է, դե ուրեմն ավելորդ է նույնիսկ մեկնաբանելը, երևի այդ ամբողջ ֆոնը ստեղծում են, որ դա ծածկեն, բայց ես ինչ ասեմ, լիա ջան, ամեն Խնջուկյանը սև ու սպիտակ էր, այդ չգիտեմ, համարդիկ սև էին հակել, կանայք սպիտակ, ինչ ասեմ, մեր այս խնջույքը եռագույն է, ինչ անելու, կգնամ, ինչու չէ, ես Ովա էր չէ ամնիտ, թե Վլադիմիր, ձերոնք իմացել են ինչ են Ովա դրել ամնիտ, նայեք Ովա ջան, ես Տավուշից նույնիսկ դուրս գալուս չեմ բացակայել, այդպես է, հենց էտա գաղսնք են, լսեք ուրեմն, սիրելիս, իմ հոգևոր ծառայության ընթացքին չի եղել մի դեպք, ամենափոքրից մինչև ամենամեծին, որ ես որևէ փորձության, փորձանքի, աղետի, դժվարության ժամին չլինեմ այնտեղ, որտեղ դա տեղի է ունենում, չի եղել նման, ուղղակի չի եղել։ Այո, շնորհակալ եմ, այս պարագան եղել է միակ պարագան, որ ես չեմ կարողացել այնտեղ լինել, նախ կարողության իմաստով հասկանալու, թե ինչ է, երկրորդ, Տավուշեցիները իրենք են եկել այստեղ, իրենք ուղղակի եկել են, երրորդ, ես ամեն վարկյան էլ պատրաստ եմ Տավուշ գնալ, այնպես որ չեմ գնում, և միևնույն ժամանակ բոլոր իմաստներով մեր զորակցությունն ու աջակցությունը բերելու մեր ժողովրդ, իմ ժողովրդին, որևէ ձևով, ես խոսել եմ բոլորի հետ, համայնքապետերի հետ, մարդկանց հետ էլ տարբեր աստիճանի, մեր հոգևորականներն են այնտեղ եղել, և որևէ վարկյանի անհրաժեշտության դեպքում ենք, խնդիր չունենք, օտար չեն, որևէ կերպով, նույնիսկ Լոռի եմ խոսել, Ալավերդի եմ խոսել, մենք օրակարգ ու ճանապարհ ունենք, և այն կեղծը ասելիքը, եթե Տավուշեցիք այստեղ չգային հակառակի մորդորներին, ես խնդրել էի, որ մնան և ընտանիքներին, բայց իրենք վեր են կացել, տեսել եք այս քանի օրերին, կիրանցցել եք ժողովուրդ, տեսել, դեռ չեմ ասում նոյեմբերյանի Ջևան, Դիլիջան, Բերդից են ժողովուրդ տեսել, ոչ
Ոսկի պարիցին են ըստը, բաղանիսի ներկրություն են ըստը, ինչ ասեմ ես։ Սերբազան, Նիկո Փաշինյանը խոսելով ուղերձ էր հղել, խոսում է խաղաղության, արդարության եւ այլնի մասին, այդ ուղերձը ում է ուղղվածում, վրա է հույս դրել, որ ցանկանում է արդարություն դիտիքացնել, միգուցե ձեր վրա է հույս դրել, որ դուք խաղաղություն, արդարություն դերեք։ Ես որևէ ձևով, ինչ ասեմ, այդ մարդու խոսքերի մեկնաբանի տպավորություն եմ տողնում։ Ինձ մի տվեք են հարցերը, որոնք ուրիշի գլխի մեջ են, կամ սրտի մեջ են։ Խնդրում եմ, շատ, շատ եմ խնդրում եմ ձեզ, ինձ բոլորովին հաճելի չէ նրա մասին խոսել, հավատացեք, ոչ էլ ուզում եմ խոսել։ Տեսա, այդ կամել ճիշտ։ Վերջին հարցն է, խնդրում, սահմանափակում։ Մենք հիմա նման բան չենք դիտարկում, շատ պարզ ասեց, բացարձակ չենք դիտարկում, կարիք չկա դրա մասին նույնիսկ խոսելը, որովհետև դա օրակարգի հարց չի ես փուլում։ Դու Հերմինեն է, թե Գարանը։ Շատ լավը։ Գնացինք կառավարական առանձնատուն Նիկոլ Փաշինյանին չտեսանք, եկել ենք այստեղ, հիմա մարդը փախուստի է դիմում, որոնք են լինելու հաջորդ գործողությունները։ Դե դու ասում։ Ինչ անենք։ Ասում ենք, որ մայիսը հաղթանակների ամիս է, չպետք է սպասենք։ Ասում ենք մայիսը լավ ամիս է։ Դա վերջանում է արդեն մայիսը։ Մայիսը երբեք չի վերջանում։ Կանգնեցրել ենք ժամանակը։ Միշտ։ Մենք ապարանի հերոսամարտը տոնել ենք միշտ, ամսի 27-ին, մայիս 27-ին, մշտապես, և երբ ես այնտեղ եմ եղել առաջնորդ որպես, կամ առաջնորդական տեղը, ես մի տարի էլ այնտեղ Արագածոտնի առաջնորդական տեղապահանում եմ, և մենք տոնել ենք մայիս 27-ին, այսօր Հանրապետության տոնը մայիս 28 մեր պետականության վերականգնման տոնը, Աբարանի, Ղարաքիլիսայի, Պաշապարանի, Ղարաքիլիսայի, և մնացած բոլոր հերոսամարտարի ինձ համար գնահատման, անցած մեր ամբողջ պատմության խտացումը այսօր սարդարապատում է, տարալուծված չէ, և այդ պատճառով ենք այստեղ։ Ես այսօրը իմիջայլոց, ինչև անցյալ տարի Թավուշում մշտապես տոնել եմ խորանաշատում, սահմանագլխին, ամենավտանգավոր վայրում, մեր պետության սահմանագիծն է, որտեղ ընդամենը երևի 150 մետր հեռու է թշնամու խրամատը, միշտ այնտեղ եմ տոնել, միշտ, և դա եղել են խորհրդանիշը, որ մենք այսպես ենք մեր կյանքը շարունակել, խորանաշատի պատմական վանքում, հիմա դա եմ կարոտում ես պարի։ Իսկ այսօր ստեղ լինելը խորհրդանշական է, որ Երկրորդ Հանրապետությունը այստեղից կսկսի փրկվել նաև։ Երրորդ Հանրապետությունը փրկել, նախ եկեք, նախ եկեք թվեր չդնենք մեր Հանրապետության, սա մեր շարունակական կյանքի պատմությունն է, մեր պետականությունը այստեղից ծնվել է, և այստեղից շարունակում է իր զորությունը փոխանցել բոլոր սերունդներին, միայն թե քիչ առաջ դրա մասին ենք խոսում, մենք այս ընթացքով, այս օրով, հենց հիմա կարողանանք իսկապես այդ շարունակականության կրողը դառնալ, և այո, այն մեծ փոփոխությունները արժեքային, քաղաքակրթական, որի կարիքը մենք չգիտակցելով նույնիսկ ունենք, երբեմն չանդրադառնալով նույնիսկ ունենք, այս վայրի ծնունդն են, սարդարապատի ծնունդն են, և մենք այսօր հենց դրա մասին ենք խոսում, վերականգնելու մեր տունը, մեր կյանքը,
ապակինելու մեր βέρքերը եւ առաջ նայելու դեպի զարգացում այն պետությունը, որ ձգտում է մեր օքին։ Նույնիսկ էլ եմ ասում, առանց հասկանալու։ Հանրային հեռուստաընկերության ներկայությունը ինչո՞ւ բացատրում է։ Եկել էին նկարելու ձեր հանրահավաքությունը։ Հանրահավաքությունը, հավաքում ենք շնորհով։ Սեզը լավ էր, որ տեսա այս առիթով, շնորհավոր։ Հանրահավաք չունենք մենք, եկել ենք ուխտագնացության, ինչպես ամեն սիրող սիրտ ունեցող հայ մարդ, գնահատող մարդ, ուխտագնացության ենք եկել։ Դե իրենք քաղաքական գործիչներ են, շատ հաճախ եզրույթները խառնում են։